Հարգելի օգտատեր, տեղեկացնում ենք, որ դեկտեմբերի 20-ից Arm TV-ի հավելվածի անվճար ռեակցիան ավարտվել է։ Բաժանորդագրման պայմաններին կարող եք ծանոթանալ armtv.com կայքում կամ զանգահարելով հետևյալ հեռախոսահամարներով +374 60 701 701, WhatsApp, Viber +374 98 701 701. Հավելվածում կշարունակեն ներկայացվել ընտանիքի բոլոր անդամների համար հատուկ մշակված Շանթ հեռուստաընկերության բոլոր ալիքները. Շանթ պրեմիում, Շանթ սերիալ, Շանթ մյուզիկ, Շանթ նյուզ. Շատ շուտով կլինեն նաև նոր բարելավումներ և նոր ալիքներ, առավել հետաքրքիր և հարմար օգտագործման համար։ Շնորհակալություն, որ մեզ հետ եք։ Հազար 1976 թվականի դեկտեմբերի 31-ին մի գնչուին զգուշակեց, որ ես կմեծանամ և կդառնամ տիեզերագնաց։ Գնչու բարերը իրականացան 50%-ով։ Եթերում մամայի փաստն ուրիշ է, հիշեցնեմ խաղի կանոնները։ Այս խաղում միմյանց դեմ մրցում են երկու թիմ։ Ամեն թիմում ներգրաված են երկուսը՝ մասնակիցը և շեֆ օգնականը, որը ղեկավարում է ուտեստ պատրաստելու ողջ պրոցեսը։ Շեֆ օգնականի կամ ղեկավարի դերում կարող է լինել ոչ միայն մասնակցի մայրը, այլ նաև նրա մոտ ազգականներից որևէ մեկը։ Սկզբում որոշվում է, թե մասնակիցը որ ուտեստն է պատրաստելու ըստ մայրիկի բաղադրատոմսի։ Նրան տրվում է հստակ ժամանակ։ Մասնակիցը սկսում է պատրաստել, իսկ այդ ընթացքում շեֆ օգնականը միայն հրահանգներ է տալիս։ Եթե մասնակցի մոտ որևէ բան չի ստացվում, ապա օգնականը կարող է մոտենալ և օգնել նրան, բայց դա խաղը սկսելուց միմիայն 10 րոպե անց։ Դրա համար պետք է սեղմել խուճապի կոճակը։ Միայն թե այդ դեպքում ժամանակը կրկնակի արագ է աշխատում։ Վերջում տեղի ունենում համտեսումը փորձառու խոհարարի կողմից։ Հենց նա էլ որոշում է հաղթող ուտեստը։ Հաղթող թիմը ստանում է մրցանակ Էլդորադո կենցաղային տեխնիկայի և տան պարագաների հիպերմարկետների ցանցի կողմից։ Մամայի եփած նուրիշ է։ Դե ինչ ժամանակն է արդեն ծանոթանալու մեր այսօրվա խաղի հերոսներին և այսպիսով Եգոր Գլումով։ Կարծեմ թե մնացածին դուք հաստատ ճանաչում եք։ Ինչպես եք, Լիլի։ Ընդդիր։ Վահի կողքին, թե իմ կողքին, խոստովանեք։ Շատ արագ, արագ։ Երկուսի։ Երկուսի կողքին։ Երկուսի կողքին դժվար է լինել, դուք երկուսի արանքում եք։ Տարոն և Մաշա, նաև այսօրվա խաղի հերոսներն են։ Դե ինչ, կարծես թե ամեն ինչ պատրաստ է տոնական եթերի և սկսում են Վահեն և Լիլին։ Գնացինք։ Գնացինք։ Դե ինչ, հիմա գաղտնի բաղադրիչը պետք է հայտնաբերենք։ 3, 4, ուշադրություն։ Տավարի միս է, ուղղակի պետք չի զարմանալ, Լիլի, այդքան ուղղակի տավարի միս է, Վահեն, ինչ եք պատրաստում։ Պատրաստենք տաք ուտեստ տավարի մսով։ Տաք ուտեստ տավարի մսով։ Այո։ Այդքան։ Վահի ջան, դուք փաստորեն այսօր մայրիկն եք։ Մաման եմ։ Այո, անթրաշ մայրիկը։ Լավ։ Լավ։ Անթրաշ մայրիկի առաջին եւ վերջին սերիան Շանթի եթերում դեկտեմբեր 31, 2018 թիվ։ Իս դուք գեղեցկուի դուստրն եք, որը որ անթրաշ մայրիկին ոնց որ թե դուստր, այո, բա։ Բա ինչ։ Դուստր, ինձ թվում է։ Բայց ես քթողեմ դուստրը սենց հակնվեր։ Ընդհանրապես, լսի քեզ ինչ եմ ասում, մյուս անգամ ես տեսքով դու եկել ես կուխնյան։ Ես քո հետ ուրիշ ձև կխոսեմ, ես ինչ հակո կապա։ 1 րոպե ժամանակ բազեցրեք նրան։ Ժոպեն գնաց։ Պասկով։ Ինչ։ Տախտակ, դանակ, վերցրա։ Չէ, տախտակ, դանակ չէ, սնդամը թերքի մասը։ Այո, մայրիկ։ Սառնանը բաց, մայրիկ։ Էդի թող, էդի թող։ Դիրգետի։ Սառնանը, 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 հենա, սառնանը, հենա, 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 սառնանը։ Սունկը, սունկը հան։ Սունկը հան։ Կանաչին։ Արակ, արակ, բեր, շուտ, դիր սեղանին, կամաց, մի թափի, փնտի, ախի, տուն է մնալու ոնց, տուն է մնալու, բեր մեզ լոլիկը, լոլիկ, պղպեղ, մի հատ, հա, պղպեղ, պղպեղ, կարմի կանաչ կծուել, հետո, սմբուկ, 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 արակ, դա դտմիկ է, դա դտմիկ է, սմբուկ, սխալեմ ասել, դտմիկը ճիշտապել է, ճիշտապել է, արի, հետ այդ թողեցի, հետի թողեցի նվել կմայքեր, հետի թողեցի, ասա, աղ բիբարը շուտ արա, աղ բիբար, ինչ բիբար, սև բիբար, սև բիբար, ձեթը, վեց, ձեթը, հետո, հինգ, ուրիշ, շուտ արա, երեք, երկու, մեկ, վերջ, արի, լավ, հետ արի, հենց ես է։ Հա։ Գաբաչկին ու դտմիկը այրեն։ Չի գիտեմ, չէ։ Դտմիկը բան չի, տկվան չի։ Դա, դտումը տիկվանը։ Ես ինչա։
Տոնական տաք ուտես պատրաստելու համար մեզ հարկավոր է յուղ, սունկ, խառը կանաչի, տավարի միս, ձիթայուղ, լոլիկ, տարբեր գույնի պղպեղներ, դդմիկ կամ սմբուկ, պարշի, սմբուկ կամ դդմիկ, աղ և սև աղացած պղպեղ։ Լիլի, ոչինչ չեք մոռացե, ապրեք վահե։ Դե ինչ, հիմա մնում է պատրաստեք, Լիլի, պատրաստեք, պատրաստեք պատրաստելու։ Այո։ Դելա, ձեզ տեսնենք, հայ քաջեր։ Աստվածները ձեզ տրամադրում են ուղիղ 22 րոպե, ուղիղ 22 րոպեվա ընթացքում Լիլին պետք է մեզ ներկայացնի տաք ուտես տավարի մսով։ Վահե ջան, 3-4, կես, գնաց, գնաց, ասեք, ինչ անում։ Սունկը կտրտում է շուտ։ Սունկը կտրտում է շուտ։ Հետաքրքիր է, եթե մուխամոր լիներ, մուխամորը գիտես չեն կարմիր սունկնա պոտիկներով, Լիրոն կհասկանա, որ դա չի կարելի ուտել։ Ես ուրախ կլինեինք հետի ուտել։ Մարմնի որ մասն եք ձեր ապահովագրել։ Ապահովագրել բոլոր մասերը։ Ոնակ դու գիտեք Ջեյլոն որ մարմնի մասն է իրա։ Այո, գիտեմ։ Դուք ապահովագրել եք որևիցե։ Այո, բոլոր մասերը։ Լիլի, թող թավան բերդիր վրա։ Բոլոր։ Այո։ Այն տեսեք, մեր Լիլին արդեն հարց տանելու։ Հա, ոչինչ, որ այդ ցունկը մի 20 րոպեա կտրտվել, ոչինչ։ Երկու աթերիկ, հա։ Հա, հա։ Երկու աթ ինչ։ Ցունկ։ Երկու աթ ցունկ։ Լավ, դնաս ճաշատեսակի մեջ սիլիկոն էլ է մտնում։ Զրյան, հետո ասա ինչ եմ անելու։ Հետո դա լցնելու ես վրան, կպղտելու ես պղպեղը։ Պղպեղը։ Լիլի, ինչի մասին խոսանք ձեր։ Գոր ջան, հույսդ կդրի։ Ես կտրեմ հետք, հա։ Սունկի չափով։ Ոնց կարաս։ Սունկի չափով ի՞նչ են շնակում։ Մեծ-մեծ էլ է։ Հա, հասկացա։ Ինձ թվում է Լիլի ներկայությունը տղաների մոտ մի փոքր բան է փոխում։ Նու, չգիտեմ, կոնկրետ մի փոքր է։ Ինչի փակեցի Լիլի։ Լիլի, ինչի փակեցի։ Մի քիչ եփի։ Եփելու ես դու բաց թող, դու մի բառը կտրտի։ Քո մի բառը չէ, ուղղակի։ Լիլի վեճ նա եփա ինչ որ մեկ սաղ զակազ են տվել։ Զակազ են տվել կերել է, էլի թե չէ ինչ։ Բայց Զիրոանից կյանքին մեռնեմ։ Զիրոանին էլ շատ եմ սիրում։ Այո, չէ, մենք Լիլին ենք սիրում։ Չէ, չէ։ Սաղին է սիրում ենք։ Պոնջ, պոնջ, Մաշա, Մաշա։ Պոնջ սիրում ենք։ Ոչ։ Լիլի, ունեք երազանքներ կամ մեկ երազանք։ Գիտեք, որ այսօր կախարդական գիշեր է։ Երազանքներ բոլորներ ունեն։ Մենք խոսում ենք ձեր մասին, բոլորի մասին պետք է։ Կանաչը կտրտի։ Որը։ Կանաչը կտրտի։ Կանաչը չէ։ Կանաչի հազարագույնը, չէ։ Կանաչի վերջին։ Ժորթի շիշում եք, որ տավարի մսով պետք է ուտես դու։ Ես էլ կտրտեմ։ Հա։ Լիլի, չասացիք, ինչ երազանք դուք ունեք։ Երազանքները ինձ թվում է չի երազանքների բարի բարի։ Զիրյան ջան, ինձ դուք ինչ երազանք ունեք։ Օհ, ունեք ինչ որ երազանք, որ կարող բարձրաձայնել։ Երազանքս մեկն է, որ Զիրյան, ուժեղ թե թույլ։ Շատ բարի եւ միացնում ես տաք, կարաս եթե ձեզ չկա լցնես յուղ, չէ, ինձ թվում է ձեզ։ Միսը մեջտեղից կտրի հիմա։ Բայց գիտեք, որ այսօր երեկոյան Շանթում քո երազանքը նոր նախագիծը լինելու։ Հիանալի ծրագիր, մարդկանց երազանքները իրականացնելու են, շոուի է լինելու, աճպարարական ինչ որ էլեմենտներով։ Առաջին անգամ Հայաստանի Հանրապետության պատմության մեջ առհասարակ Տիգրան Մեծի ժամանակներից առաջին անգամ այդպիսի շոու կունենանք մենք եթերում։ Լիլի, կարող եք դուք էլի միջալից երազանք ունենալ։ Փոքրիկ երազանք։ Օրինակ դու ոչ ինչ ես երազում ունես, երազանք։ Հա, բայց մի հատ չի։ Բացածայինելու չի։ Չէ, մի քանի հատ, եւ կարող լինի բաց։ Օրինակ որը։ Ты знаешь, самое главное, чтобы наши дети, все дети на земле, включая моего ребенка, включая твоих будущих детей, жили в мире и были здоровы. Да, конечно, слава. Это мы накаливаем. Лили Джам, подними глаза. Вот ты где свахну, вот здесь матки. Разверзлое небо. Подними глаза. Зи, когда я тебе буду нужна, скажи, я прибегу. Инка Русаленча гиди, Маш. Вочень, инка Тонецка Гасканая Синчамасом. О чем мечтаешь ты? Зирёна երկում է ձեր։ Ուժնի դա ցիբա։ Ինչ է տանջում այդ միսը ուզում հասկանալ։ Ինչ է տանջում, հավասարաչափ կտրում է։ Որ ինչ լինի։ Դա ցիբա դնոյ։ Հավասարաչափ։ Իխտակ լյոբեշտե։
Эти белые мозги. Зириана гжвеле. Ахиджан, это араб юглесла. Ուղիղի մասին երկի երկի. Ապեր, ասա այս սաղ Instagram-ի համարա հարագարակ կանի. Դե ճիշտ ես ասում. Մեկ էջ յուղ ավելացրո, մեկ էջ յուղ ավելացրո, խնդրում եմ օրոք. Եվ ուղով կարող եք ավելացրո. Օրոք. Ղժում ենք մեր ձեր, մենք ձեր վրա իմացեք. Դիր ապսեի մեջ, դիր ապսեի մեջ, դիր ապսեի մեջ, պարտադիր չի ծեծելը. Ինչ անեմ, էս դտրիկը ծտրտի, հենց կեղևով. Ապրես, որ մամային լսում էիր, ապրես, մամայի բալա, ապրես. Միսը պետք չէ, սենց… Չէ, պետք չի, պետք չի, պետք չի, զգուշի. Դիր, են մստեր, շուտ. Աղվի բար արա վրեն, շուտ, տեմպով, աղվի բար արա վրեն. Ես ձեր տեղ լինի հարց կտեղ, բայ ինյուս կոմը ոնց անես։ Ենյուս աշխարհագրությունից Չէ Որտեղ է գտնում Տիտիկակա Զիրոյան, որտեղ եմ լցնում սա Ձիակը տրտելես լցնես Ահա այստված հասնում եք Որի Զիրոյան, որտեղ է գտնում Տիտիկական իսկ դուք հարցում եք որտեղ եմ լցնում սա Տիտիկները տեսավ ասես Տիտիկը գիտեք Տիտիկակա լիճը որտեղ է գտնվում Չգիտեմ Մոտավորապես լավ Մի քիչ տենց չինական ինչ որ անանջի ճապոնական չինական Ոչ սարը Ցիցի եսի միջի Ոչ կոմիտ կա ցիցինա Նորից կասե Ցիցի կալ Կալել ոչ մի բան չասել ուղակի Այս քանը Լավ միսը թեքի Միսը սենց է երեխի Միսը թեքի Հա այդ դրամատիկ բան անենք Թեքի Թեքի Ապրես Ապրես Բան չի չթաքեցի Ապրես Բոնջուր Սա եկա Իրոպե ինչ ես Օրա բոխից Թող ժամանակը մի քիչ արագ անա Լիլի Թիկջան արագ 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 Լիլի արագ կարա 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 կտրտի մանր կտրտի լսա բանը դուրս սա Որտե՞ղ Վրա Որտե՞ղ չէ դու ունես Հա Ինքը ժամանակը ավելի արագացրեց ու ես սկսեցի ավելի արագ տեմպ տալ քեզ Հա Տարոն ջան ինչի եք այստեղ եք խանգարում եք նայից Չէ ուղղակի ես հերվից Աջելի է Հերվից չէ մոտիկից եք նայում ես հերվից ես մոտիկից եմ նայում այս Ոնչի է Շորս հետևից կարած մի քիչ ձգեք Ոնց չեմ կարած ավը տանեմ հավեսով Всё, эс էր իմ քարստը։ Всё, կարաս գնաս։ Մերսի։ Պաստորեն։ Ոչինչ, ախպեր, ոչ։ Ես չէի կարա այդ ֆունկցիան կատարել։ Աստված էր բեթարից ազատի։ Ինչ էիք բախում։ Ապես խաղ։ Չէ, ուղղակի որ ինքը էր։ Ուղղակի երկար էր ցանոթի։ Ինչ որ մի բան անի, որ Ահա, որ ասեց ինչ անեմ, ասեցի ինչ անի։ Ոնց ինչ որ մի բան անի։ Լավ էլի։ Լինի ձեր դերան էլի բարձացել է, կար չեմ տարունի։ Ավելի քչացրա, ավելի քչացրա։ Հա, մի քիչ է։ Ավելի քչացրա, քչացրա։ Ձեր համար նեղություն չէ։ Օքեյ է։ Տարունին կա։ Տարոն, շորը իջացնելա պետք։ Էդ ես հետո հաղորդումից հետո քիչացնեմ։ Չեմ կարող որ գնամ ժամանակը։ Նա ձեզ մերժում է։ Ժամանակը կկարժում է ինձ դումը։ Արի, դու արի։ Դարի շոր։ Որպես լավ հարևան դու արի։ Զիրան, որի մեջ եմ լցնում, ասա։ Տախտակի վրա ես թողում կտրտում, թողում։ Կներեք, շորը իջացնելու թե բարձրացնելու պահը։ Բարձա, ասեց, բարձացելա։ Ինչ պեիքա իջացնելու։ Անդրմանը, լիլի։ Ուշադրություն մի դարձա։ Ուշադրություն մի դարձա։ Ինչ կատարվում է քո հետևում, քո համաձայնությամբ է կատարվում։ Ախր ես քեզ տնից ելնելուց ասեցի, ասեցի Ազիզ ջան, Բալիկ ջան, տենց կարճ մի հակի։ Տեսար։ Լիլի, այն պրոյեկտը, որտեղ որ նկարվում եք պանո Զիրոյանի հետ, այն անձնավորության հետ, որը որ ձեր շորիկը իջնում է ներքև եւ Մաշայի հետ իհարկե։ Հեշտ է այնտեղ ամեն ինչ ձեռնտու։ Եթե ինչ որ բանին ինչ որ ընդհանրապես կյանքում ինչ որ բան անում ես սիրով ու վերաբերում ես պոզիտիվ, ինքը շատ հեշտ է, ուտ հեշտ է անցնում։ Դու մի հատ ուրիշ էֆեկտ ունես, որ ոչ մեկ չունի։ Ինչ է, սաղ սարկը։ Բարի, Տարոն, բարի։ Մաշա ասկա։ Դիշի զդարովի սիզոն պրաստուդ։ Քրտնեցի։ Տարոն, քրտնելա, բելա սրբի։ Ինչ է սրբի։ Ուղեղը։ Սրբի թե սրտի։ Սրբի, ոնց ուզում ես։ Ինչ է եղե։ Քրտնելա։ Քրտնելա։ Քրտնել չանում այդ ընթացքում։ Լսի։ Անջատի, երկուստել անջատի։ Սյո, հա։ Չո, հա։ Ոնց հատ երկուստը լավ։ Լի, ինչ որ թեմա կա, որ կարող եք անվերջ զրուցել դրա մասին։ Ունեք ես կարող եմ Ես ցանկացած թեմայով կարող եմ անվերջ զրուցել։ Ինչի մասին։ Ցանկացած թեմայով, բայց երբ որ պատրաստում եմ, չեմ կարող խոսալ։ Ցանկացած թեմայով ինչ հարց։ Իզլսի։ Իզլսի։ Ասա։ Հաճում են արդեն։ Ասա։ Բացեմ։ Չէ, միսը մնա, անջատել ես։ Նա բաց լսրա news app-ի մեջ խորի, մեծ ավելի մեջ։ Մնա չածի։ Միսը հանում ես, կտրտում ես, շուտ։
Կտրտում եմ? Հա, դի դիլ մի կող։ Ոժը մոյ։ Շուտ։ Այո։ Լիլի։ Հա, լավ։ Լիլի դու կեռնաս։ Որի մեջ կտրտեմ, բայց կանաչին։ Տախտակի վրա։ Կանաչի։ Հա։ Անտեղ ուրիշ տախտակ ունենք, Լիլի։ Դե ոչինչ, չի ասեմ։ Լիլի, երկու րոպե մնաց։ Իսկ սիլիկոն դա։ Ոնց կտրտեմ, այդ նույն չափով։ Կտրտի, այո։ Հեսա մի հատ սիլիկոն կանենք։ Ես սիլիկոնը ստացա։ Գնաս տեղից, պոնջ։ Դու արդեն օկնել ես ինչով կարացել։ Կարակ։ Ահա, օքեյ։ Բանո Սիրոյան, սա ուղղակի կարծես է տաք աղցան է։ Արի խմենք նիհարելու մերած։ Է, որ ջան, քիչ գերեք։ Այդ միսը չլստես, այն միսը խարմի, այդ միսը մի լավ չոքել, այն միսը խարմի, այն միսը խարմի, հենց իմա, խարմի, այն միսը մի կտրի, մի կտրի, այն միսը խարմի, ինչ որ լծել ես խարմի, խարմի, հետո, հետո, խարմի, ես լսում ես ապսեի մեջ, 50 վարկյան մնաց, դե հասցրեք, Մաշա, պտի խզարենք, ով է նղե, կրելենք, երկուսի վրա լծում ես կանաչին, երկուսի վրա լծում ես կանաչին, սիրուն, կանաչին ուրա, կանաչին, նայ տարավ, կանաչին, արագացա, բրո, վերսատալը, բրո, վերսատալը, քիչ, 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 այո, լիզը, ահա, ահա, ամուսի վրա, ամուսի վրա, սյո, բերանը փակյու բրծանք, բերանը փակյու, բերանը փակյու, ձեր բերանը, երկու, մեր, ինչ բերանը, ես, ձիրը նա մի փաչի, շորը, Այ զիրան իր ուզած պահին ասամ։ Բրավո Լիլի, բրավո, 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 մազյաց։ Լիլի, դա ուզում եմ ասեմ, որ դու դեռ չեք հաղթել։ Չենք հաղթել։ Դեռ չեք հաղթել։ Ինձ թվում է մենք հաղթելու ենք։ Չէ, դու պարզապես հասցրել ես։ Ես երբեք չեմ կարող պարտվել, ես միշտ հաղթում եմ, միշտ։ Ստուգեք։ Այո։ Եկեք ջիմ անենք գրազով։ Եկեք։ Համաձայն եմ։ Պարկեք։ Ես սսով եմ դու քարուքանյաց չկա։ Ես կարամ օգնեմ։ Պարեք, պարկեք խնդրում եմ։ Ուչկովի քժիմ նամենակ։ Գնաց, ոչով, 1, 2, 3, 4. Գլխարկս։ Շատ եմ անում, էլ։ Գլխարկս։ Զիրան գլխարկս։ Ինչ անեմ, գամ։ Գլխարկս։ Ուրա, ես մեր շարունակի տեմպո։ Ուտ է շարունակի ինչի հել։ Նայլը Զիրան իշ կրիսան, այ ոնց է կայն է։ Լիլի ապրես, շատ լավա։ Լիլի շատ լավա։ Բայց հալալա որ գորը հիմա կարում է։ Սիրա գլխարկը քանի։ Շարունակի։ Շարունակի։ Չէ, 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 տենց հաշի չի, ցանը բարածել է դրե։ Այի։ Գնաց։ Երեք ու 4 գնաց մեկ։ Դու կռնաս վստահ։ Վստահ։ Էս Զիրոյանը նայեք, հլա այդ կռիստը ի՞նչ ձևակայն է։ Խուժանը։ Ամոթելա։ Վերցե՛ք։ Լիլի գնաց։ Էսը չկա, դա զերը չեն կարող։ Ահա։ Լիլի մորտոն առաջին անգամ։ Ինքանքում պարտվեց։ Միապ բացից վեր չեմ կացել, ես նորից եմ։ Վեր չի կացել հենա։ Խնդրում եմ վեր կացեք, որտեղ դուք արդեն պարտվել եք, արդեն ժամանակն արդեն առավոտ է, վեր կացեք։ Դե ոչինչ։ Ջիմը, ես գիտես կարայի հաղթեի, եթե ես բանը, այսքան շոր հակած չլինեի։ Դե ի՞նչ։ Որն եք տանում հակարակոր թիմին, լի։ Որը լուտեն մեռնելու են, տարի։ Այս։ Ինչու՞ է տարբերությունը։ Այնտեղ շատ անդեր։ Շատ դասավորված։ Այ, դե տարեք։ Իրանց է դա շատ։ Դա շատ ինձ թվում է։ Տարեք։ Դու բան կերել ես առավոտը։ Առավոտը ես բան։ Չէ, ես մանդարին։ Ես ոչ չի բան։ Տարարիրամ տիրիմ տիրիրի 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 տիրիմ տարար տար հարևաններին զարմացնում Սաղ չուտ ես կեսը կպահես ինձ Ապեր քանի եկելա պահեք ձեր մոտ էլի Լիլի ջան կարա չեն այն սենց կռանած դնես Իհարկե կարամ Կռացի դիր էլի Այս է ուզում Լավ է Հա Լավ է դիր լավ քո սարկած նովա ուտելու Ոչ, ինչ պատրի ստարան եք եկի, միսը քիչ է։ Ոչ, Մաշա, պետք է շատ չաղանալ, ես այնքան եմ։ Միսը չի չաղացնում, Լիլիջա։ Չաղացնում ա։ Միսը չի չաղացնում։ Իհարկե։ Միսը չի չաղացնում, ոբշե գնաց է։ Տավարի միսը ծեմ բոլը։ Սիլիկոնն է չաղացնում։ Ձեր մաղթանքները շեֆ խոհարարին։ Հաջողակ։ Ում ես դա ասում, խոհարարին։ Խոհարարին ենք ասում։ Հա, չէ։ Աբրակադաբրա։ Ես որ պատրաստ էի շատ վստահ կասեմ, բայց քանի որ Լիլին է պատրաստել ավելի վստահ կասեմ, որ համով է լինելու։ Ուխ։ Համեղ է լինելու ու գնահատական ես քոնգերը չեմ։ Իսկ սրանից ներքև թե վերև։
Ներքև։ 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 Ծակի չէ վերևը բաքը։ Բաճի լավ։ Ահա, ապրես։ Ինչպես կասես, արծաթե դարի մեծ պոետներից մեկը։ Այո, ես դա ուզում եմ լսել։ Բլոկը։ Բլին, այս ինչ պատրաստեց Լիլին։ Ես վախենում եմ։ Ես եմ վախում։ Ես հումս եմ ունեմ։ Դու մեծ ես, արդեն երեխա։ Դու կեր առաջին, ես եմ ապակը։ Երեխուս կպահես։ Հա, կպահեմ, ծավը տան, դու լկեր։ Բայց հումս, հաստատեն։ Չէ, եթե հեպեր վատը չէր լինի։ Հա, դե տենց։ Այդ կտորը մի կեր, հա, պուջուրները կեր, որ Վայ, չէ, սխալ ես ասում, լավնա։ Զիրոյանի համար գոնե ասա լավնա։ Ընկերը տա վերջապես։ Զիրոյանի ցավը տանեմ, բայց նոր տարվա օրով ինձ ես բան տան, կելնեմ կետը։ Բաբշիմ լավնա։ Հասկացող շունը չեր։ Ինչ Քրիս ես, դու Քրիս։ Ես հատ ես ես ոնց եմ ծակում, ավելի վատ։ Հիմա կայտարակվում ենք ես ու Ֆանչը։ 100% գնաց ենք։ Ողջույն հարգելի հեռուստադիտողներ, ինչպես եք։ Ես շատ լավ եմ, բարձր տրամադրություն, բայց դե գիտեք, որ բացեմ կարող է սաղ տրամադրությունը մի անգամի զերոանա։ 3-2-1 Բարզը, ես միշտ ասել եմ խառը շփոթ թեմա, տենց մի խառը շփոթ թեմա է, չգիտեմ, միսը գիտեք FH-ի ու մի տեսակ սիլիկոնի հոտ ա տալի ես միսը, չգիտեմ, տենց մի հիչ, դե ես կեսա եպ, կեսա հում ուտող մարդ կան, էտի չեմ նեղում նրանից, բայց դե չեմ անում, արեք շատ չխոսամ, համտեսեմ էլի, բայց եսի լավ ծամելու եմ ես, ժամ ունեմ, չէ, ծամելու հոմ, ծամեմ ես, ստեից մի քիչ շատ եփած եմ։ Սիլիկոնի պես ձիկ, դե համն էլ ոչինչ, աղը տեղում ա, մի քիչ էլ բանջարեղենը նորմալ է տապակած, շատ չի տապակած, բայց ես հիմա տենց շատ հետաքրքիր չի, բայց ոչինչ, մի քիչ ստացվել այդ։ Սպասենք երկրորդին, շնորհակալ չու։ Կայում, ջինջ մրքողիներ արտադրված միայն մրքերից։ Դե ինչ, արդեն երկրորդ ձույքն է այստեղ, Ֆոնչը և Մաշան և ձեր գաղտնի բաղադրիչը։ Յա ռասամախա, զարեժու։ Ռասամախան գիտես որնա։ Գիտես ով ա, լավ, չգիտես լավ։ Դե ինչ, տիկնակ և պարունեք, ժամանակն է բացահայտելու գաղտնի բաղադրիչը, Ֆոնչ բռնվիր։ Տանա։ Սինինա, խոզուկի միս, խոզուկի միս, այո, ինչ ենք պատրաստում խոզուկի մսով։ Խոզուկի մսով պատրաստում ենք սվինինով յաբլոկով։ Խոզուկի միսը խնձորներով շատ։ Ես անգլերենից լավ չեմ, միքի չեմ։ Շրջափակված, այո, շրջափակված։ Հա, սմետանից։ Մաշա, հայերեն, հայերեն։ Սմետանով։ Խոզ։ Խոզը խնձորը։ Խնձորը, այո, սմետանը։ Ահա, թթվասերը։ Թթվասերը։ Խոզը, խնձորը եւ թթվա։ Ոնց որ հեքիաթի սկիզբ լինի։ Լինում է, չի լինում։ Խոզը, սկտորը, սմետանը գնում են ավելի ծնունդին, ինչ որ ուրիշ բան է։ Խնձորը, խնձորը, խնձորը։ Տիկնակ եւ պարունակ, 1 րոպե ժամանակ ունեք, Մաշա ջան, որ Ֆոնչին մի քիչ նիհարեցնեք, որտեղ 1 րոպեվա ընթացքում պետք է բերի այն ամենը, ինչ որ պետք է ուտեստը պատրաստելու համար, 3-4 կես, գնաց։ Ուրեմն, խնձոր, սպագետի։ Խնձոր, սպագետի, խնձոր։ Ատեղից վերցրա բրոկոլին։ Մի հատ խնձոր, մի հատ։ Երկու հատ խնձոր։ Երկու հատ խնձոր, մի հատ սպագետի։ Մի հատ լուկ, սոխ։ Այս բրոկոլի ասի, հա։ Լուկ, սոխ ասում ա։ Լուկը, ասես, հա։ Հա, լուկ, սոխ։ Մի հատ, վալա, մի հատ։ Մի հատ լավ դե ոչինչ, մեկալել եմ ասա։ Так, чеснок. Чеснок с хрустом, ишетинг. Ուրիշ բրոկոլին բրոկոլին էսա բրոկոլին բե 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 բե
Խզարում ենք։ Այո, դեռ այո։ Հիմա գնում ես բան, սառնարան։ Գնա սառնարան։ Գնա սառնարան, ո՞նց գնամ։ Չի մտնի։ Վերցնում ենք։ Ահա կարա քո սերը մալչած։ Քտասերը մալչած։ Պանիրը։ Պանիրը մալչած, ահա։ Մեկ է բանը, տծամի, Ռեհան։ Ռեհան։ Ահա, մոլոդեց։ Արի բալա, արի, շուտ, շուտ, շուտ։ Ռեհան Սեբաստիան Բախ, ահա։ Ամեն ինչ վեց վաթը ռեհան։ Շուտ, շուտ, շուտ։ Վերցնում ես աղբղբեղ կարի։ Աղբղբեղ կարի 4 3 2 Արի, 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 արի։ Մեղավորը Գլումովն է, որտեվ ինքներ խանգարում, այդքան խոսալ կլինի, որ ինքն է խոսում։ Ուտեստը պատրաստելու համար մեզ հարկավոր է յուղ, աղ, սև աղացած ըմպղպեղ, մեզ պետք էր կարի բերվեց դարչին, ուրեմն կարին համեմունք է այդպես, հնդկական։ Խառը կանաչի պետք չէր, պետք է ռեհան, ինչ որտեղ ռեհան կա նաև, թթվասեր, սպագետի, ուրեմն խոզիկի միս, պանիր, խնձոր, բրոկոլի, սող և սխտոր։ Մոռացել եք բերել ձետը։ Ձետը, հա։ Ձետը, այո։ 10 րոպե անց խաղը սկսելուց հետո, Մաշա ջան, կարող ես սեղմել խուճապի կուճակը և գնալ և բերել ձետը, եթե շատ ակտուալ է, եթե ոչ, կարող օգտագործել յուղը։ Ահա։ Դե ինչ, աստվածները տրամադրում են ձեզ, Պոնչ ջան, 23 րոպե։ Եվ ժամանակը սկսում է իր վասկը։ Գնաց, ինչ ենք անում։ Տարան ջան, ջուր ես լցնում կաստրուլայի մեջ։ Ջուրը մեծ կաստրուլյան վերցրա։ Որ մեծը։ Այ մեզ երկու հատ կաստրուլ է պետք։ Հա, ես մի հատ եմ վերցրել։ Մաշա, դրա ունը կացա է։ Պոնչ դու կռնաս։ Աչիշայս բրոկոլի կտրատում ես, մենակ գլխիկներն ամես։ Աչիշայս բրոկոլի կտրատում ես։ Ա ճիվա շիշայջ բրոկոլի։ Մենակ կտրատում ա, ուղղակի մենակ գլխիկներն ամես։ Գլխիկներն ամենակ։ Դու սրանք ա պետք։ Հա, եսի կտրում եմ սենց օբշի սաղ գլուխներ եմ մենակ։ Հա, հա, կտրատի տենց։ Այ սենց։ Ան, սենց։ Ինչ թվում ամեն ինչ պապ, արդեն վերջ։ Պոնջ, Պոնջան ա, հոյակապ է։ Դե ինչ է տենց մանրանալ, եղբայր։ Չէ, Պոնջան, չէ, գլխիկները թող սաղ մնան։ Մենակ։ Մերը խն, Մաշա ջան, միա գնա ձե տեղդ կանգնի, ես ինչ։ Մի րոպե, հոփ, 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 հոփ։ Так. Մամո ջուրը եփում ա։ Լսում ենք մեծ կացայի մեջ ու սկզբից տալիս ենք որ Միգուցե աղոթենք սկզբից միան։ Դեր աստված են մեզ արա որ այս ուտելիքը ուտենք եւ չմեռնենք։ Ուրեմն ջուրը երած դրա թող այդ բրոկոլին լցրա ջուրը կացայի մեջ։ Ես երած։ Այո։ Բասի, բասի, մի քանի վայրկյանց երում ա։ Այդ ընթացքում ի՞նչ կարամ անեմ։ Այդ ընթացքում ու ոչ մի տեղ, ոչ մի վայր։ Ես ջիմ ոչ մի ընթացքում չեմ կարանա։ Ջիմ, բանին, օնկոպ ջիմըս ո՞րն է։ Who let the dogs out? Հուֆ, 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 հուֆ։ Собирай меня скорей, увози за 100 морей и целуй меня везде, 18 дней везде. А, երած։ Երած։ Անջատվեց, այո։ Անջատվեց, վերցնում ենք այս։ Լծրակացայի մեջ կացան դիր։ Էս չէ։ Այո։ Այդ կացայի մեջ զգուշ։ Մաշա, դու գիտես քան վարկյան է պետք պահել երացած ջրի մեջ բրոկոլին։ Այո։ Քանի։ 3 րոպե։ 30 վարկյան։ Չէ, հիմա ինչ եմ անում, Մաշ։ Так, հիմա դիր բանը դիր կացան դիր գազի վրա։ Գազի վրա, ստե։ Խոսքի։ Հա, օքեյ։ Միացնեմ։ Այո։ Այո։ Եթե ուզում ես կրեն, գիտես ինչա պետք անել։ Մի հատ ռեսկի սենց արա։ Հասա։ Էդու ու մոտ խոհարարի մո։ Տարոն ջան, միսը կտրատի։ Միսը կտրատում եմ, միսը ոնց։ Ջուր էլի պետք։ Հա, էլի է պետք։ Դե բասա, Մաշ, մի հատ ասես պոնչ, նայում ես այդպես։ Էն հին ժամանակ դեռ չնա չես իշի։ Մի հատ մուրկ կարե կատում որ ասես։ Ոնց են կտրատում, Մաշ։ Էս էս կուբիկներով։ Էս բրոկոլին ու լցնի։ Էդ հələ ոչ մի տեղ մի լցրա դիր ընդեղ, վերցրա ուրիշ տակ։ Կուբիկներով։ Հա, կուբիկներով։ Պոնչ, հերոստատիտողները հետաքրքրում են, դու ինչ կրթություն ես ստացել եւ որտեղ։ Ես ավարտել եմ Հայաստանի պետական մանկավարժական համալսարանի կուլտուրայի ֆակուլտետը, մասնագիտությամբ խոհարար եմ։ Չէ, մասնագիտությամբ բանը, TV ռեժիսոր։ Կտրատի բալա, կտրատի։ TV ռեժիսոր։ Բայց հիմա կարծես թե դերասանությամբ ես զբաղվում։ Դե ցանկացած լավ ռեժիսոր պետք է նախ լավ դերասան լինի, կարծում եմ։ Ահա, դու մտածում ես, որ դու ապագայում դառնաս լավ ռեժիսոր, դրա համար։ Չէ, չէ, ուղղակի դիպլոմա որ լինի, որ հարց տան, էլի, ասեն։ Դու կարաս իմ հետ խոսաս Պոնչին, թողնես հանգիստ, թող ինքը կտրատի։ Ոմանք ես ամեն ինչ գիտեմ, ասա։ Ոչի բանդի մասին չգիտես Կիրկորովի մասին։ Մարդը, որը որ սիրում է Կիրկորովին։ Ես մենակ Կիրկորովին չեմ սիրում, ես աշխատում եմ հայհոյանքներ չտալ։ Մաշա, խի՞ ես դու Կիրկորով սիրում, ես էլ չեմ հասկանում։ Ես Կիրկորով չեմ սիրում, ես նա երկեն եմ սիրում։ Այդ ի՞նչ երկ կան դե։ Цвет настроения синий։ Դրամար այսօր դեկտեմբերի 31-ին Մաշան տոնական իր գեստն ահագեց «Цвет настроения чёрный»։ Այո։ Դրամիս գույն սևա։ Որովհետև մարդս ինքը մծրելա։ Չէ, դիմ հետ չէ։ Մաշա հետ այդպիսի դեպքեր տեղի չեն ունենա։ Մաշա
Ոնց անեն կարա այս մսի պահը։ Դժվար էր կտրվում, հա, այդ խոզը։ Հա, շատ դժվար էր։ Երևի այդ խոզը իր մահով է մահացել։ Արա, ինչ այն, այդ ամախպորս օգնեմ, գործա ես։ Չէ, չոքնես։ Արա, խի, արա, պոնչուսա։ Ես ոչի շատ եմ սիրում, ինչով օգնեմ, ցավը տան, ոչ ախպերես։ Ասա, ինչ, մարի սաքի։ Մեջ ես մետկացայի մեջ աղ լցրա, հա։ Ոյ, ես ցավը տան։ Այ, այսպիսի բան արա, անգեր է, այս է։ Women's Club-ում։ Եվ բարեն տղամարդիկ, իմիջալուս, տեսեք որ Պոնչը օգնում է Լիլին, Վահեն օգնում է Պոնչին։ Լիլին օգնում է Վահեին եւ Պոնչին։ Լիլին օգնում է Վահեին եւ Պոնչին։ Լիլի օգնում եք։ Ինչ եք անում։ Չէ, չէ, Վահեին եւ Պոնչին օգնել եք կյանքում։ Ամեն ինչ դեռ արխիվում է։ Վահե ջան, հիմա սպագետին մեջ եմ։ Վահե ջան, մի հատ։ Բայց միջարդ էլ ինքը իրանով սենց սղալով կնգնի մեջը։ Ոչինչ չէ, որ մատել կա այս ճաշատեսակի մեջ։ Դե լավ ջան, դամ մատըս է կտրվի, պետք է կարենք։ Ոյ, չէ, մատը թող չկտրվի։ Ավելովա ձեռով կտրվի։ Ոչ չկտրվի, արդեն կտրվի։ Ոյ։ Ահ, մռմռում է։ Ոյ, բուբուսիկ։ Всё, Маш, միսը կարելի ասել ինչ որ չափով կա։ Молодец, Понча, վերցնում ես սկավառոդկա կակ վարմյանսկի։ Սկավառոդկա կակ։ Հավա։ Հավա։ Հավան ես վերց։ Հավա, հավա։ Ինձ ինչ տակ տակ։ Դա դա դա։ Մեծ օք հավա, չէ՞։ Եկել եմ, ես դեռ նորմալ եմ, հա։ Ես օքեյ եմ։ Եկել եմ։ Եկել եմ։ Մեջը։ Յու, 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 լավ, յու, ոչինչ։ Յու։ Դու քանտան հաշտիկ։ Կթալո։ Հեսա ձեզ ուտացնել են շուտով։ Ասա, ինչ։ Ինչքան Մաշ։ Մաշան եւ ոչ ձեզ ուտա։ Նորմալ է, նորմալ է, լավ է։ Պրինցիպի ես ուրախ եմ, որ իրանք եկան։ Պոնջ ջան, որտեվ համ Վահեն, համ Լիլին օգնեցին։ Օգնեցին, չէ, հալալա, Վահեին հալալա։ Լիլի։ Աղջի։ Եկել ես ոս որոքնես։ Չիսնոք, պաչիստի, պաժալոստա։ Երկու գլխի կապետ։ Ինչ կարծես, չգիտի, ասում եմ մի հատ բան արա, էլի պաժալոստա։ Սխտորը, երկու գլխի։ Սխտորը։ Ահա։ Երկու գլուխ։ Այո։ Օքեյ։ Մի րոպե, երկու գլուխ սխտոր եւ Լիլին, երեք գլուխ ստացվեց։ Արա 15 րոպե գժական։ Սպագետին պատրաստա լինում 10 րոպեից, մինչեւ սառը ջուր դնել, մինչեւ աղբի բար տռռռը։ Պոնչ, Լիլին մեզ օգնում է հիմա։ Հա, ի՞նչ պետք է այդքան փող ենք տալի։ Մենք նստած իրաց վրա ղժում էինք, ինչ ասես չէինք ասում, քեշ Լիլին, բայց Լիլին եկավ եւ մեզ օգնեց։ Հապա պետք է գան ցավը տան, մենք ենք ստ դեմ, քինանքով են այսօր կան վաղը չկա։ Մաշա։ Այո։ Ձեր կրթության մասին խնդրում եմ հանրությանը։ Գումանիտարն ունիվերսիտետ, կուլտուրոլոգիչեսկի ֆակուլտետ։ Կուլտուրական մաշտիկ եք։ Մաշտության խնդրում լեզվով, որ բոլորը մի քիչ հռհռան։ Եվ այսպեսով Մաշան ավարտել է Մոսկովսկի գումանիտարն ունիվերսիտետ։ Մոսկովսկի գումանիտարն ունիվերսիտետ հայերեն չի։ Մոսկվայի հումանիտար Մոսկվայի բաց համալսարանը։ Մոսկվայի հումանիտար համալսարան։ Համալսարան, այո, կուլտուրայի ֆակուլտետը։ Եսի թողեմ մի կոմը։ Հա, ՄՀ-ն ավարտել։ Մի քիչ բան արա։ Փամալչի կամած հա։ Դու իսկ դիպլոմով ինչ ես դու։ Կուլտուրոլոգ։ Ինչ օրոլոգ։ Մի քիչ թուլացրեց։ Կուլտուրոլոգ։ Ուրոլոգ։ Չէ, ուրոլոգ չէ, դա դու ես ուրոլոգը, ես կուլտուրոլոգ եմ։ Մաշան, ես ուրոլոգ եւ կուլտուրոլոգ, գրեք։ Կուլտուրն է ուրոլոգ։ Էսի չի փակվում ոչ։ Իրան է փակվում։ Ոչ, չթող չփակի։ Գնաս թե էլի օգնեմ։ Եթե կարաս կտրատես, շատ շնորհակալ կլինեմ, հա։ Կանեմ այդ ցավը տանեմ, գնա քո կարոտը։ Քո քո թե մեծ-մեծ։ Չէ, փուչուր-փուչուր, հա։ Այդամ լիմոն ուտեմ, մոտները թող ճնշումները ընկնի։ Այսօր մենք կպատրաստենք։ Բոլորը զբաղված են, իսկական դեկտեմբերի 31-ին Երուսեր, այո։ Ոնց որ մեծ բարի ընտանիք։ Մենակ ես ոչի բանով չեմ զբաղվում ու դրանից ես կատաղում եմ։ Դու ասա։ Պոնջան, ջուրը լցրա այն կացայի մեջ։ Այս ջուրը։ Այո։ Այս ջուրը լցրա։ Մաշա, բայց ասենք այս կացայի։ Չէ, այն մյուս։ Լիլիթիկ ջան, լենկո։ Մաշա, Լիլի մորտու հետ որտեղ։ Ինչև վերջ, Մաշ։ Չէ, քիչ լցրա, շատ պեչի մնացա ջուրը։ Դա չի համարա։ Բրոկոլի համար մնացա ջուրը լցրա սպագետի մեջ, որտե սպագետի ջուրը քիչ է ընծվում։ Միստում էլի քիչ է, որտե բան։ Էլի քիչ է, էլի էլի ջուր։ Էլի ջուր պետք։ Էլի ջուր պետք, էլի կարան ջուր։ Մաշա, իսկ կուլտուրոլոգներ ինչ են անում, օրինակ, մարդկանց կուլտուրան են ստուգում։ Ես Ռիման կուտես։ Հա, բրոկոլին մեջ։ Չէ, բան արա։ Կոպիս խանգարի։ Մաշա, հարցիս պատասխան։ Նագոնь, նագոնь։ Նագոնь, նագոնь։ Նագոնь։ Огонь на поражение։ Так, Вахе, мят хле хози мисе банара։ Չեմ ժաց, մի րոպե, կարող ես խալ հասկանանք այդ բանը։ Վայ ջան, խոզի մի սենյակ։ Չինում ես։ Վատ բարողին ի՞նչն է խանգարում, գիտես։ Հա։ Եվ այսպիսով հարց։
Այո։ Կուլտուրոլոգները ինչ են անում, ինչ են անում առհասարակ։ Ինչի համար է պետք կուլտուրոլոգները։ Եվ вообще հայրեն, ես ընդհանրապես պետք է աշխատեի հակ այդ բառը չի գալի, եթե կամ Patreon-ում, կամ Patreon-ում, կամ գրադարաններում, գրադարանների ցանցերում։ Իսկ իմ դիպլոմայինը բաներ օրգանիզացիա ռեկլամի թատրի հետ ու թարգմանի ես եմ գրանցում։ Դու զերեց լավը բալը չեմ։ Այո։ Բայցով զբաղված։ Հիմա քեզ հետ եմ աշխատում։ Լուրջ, լուրջ աշխատանք կարող ես ունենալ, եկել ես աշխատում։ Մենակ ոմս կլաբում չեմ աշխատում։ Ամենարեյտինգային հաղորդումը աշխարհում, այդտեղ հաղորդում։ Մի օպե, մի օպե։ Ամենա ասել են, որ մամայի փաստն ամենարեյտինգայինը։ Ո՞վ է ասել։ Դեք ջիմ են գնում, եկեք ձե բոլորը փաշալի։ Դե ինքը գիտի մեր ուտեղը։ Ոչ, մամ, ոչ, ոչ։ Որ շատ ջիման է ռեյտինգայինը։ Ոչ, ջան, մի լսիր, խնդրեմ։ Դու պարկի, փոխ, այո։ Պարկասներին բերում եմ, այո։ Ես սող պտի մաքրեմ, սաղը տանը։ Հրանը ջուրար բոլորը։ Սխտորը պատրաստ է։ Սվրից սխտորի հոտակալ ես, որ սաղ ազգը հիաստապվի է։ Բայց ինադու չեմ արել, իլ ջան։ Ես ինադու կանեի։ Մի բան խնդրեմ քեզ, նայի նի պոսերիդինի սկվարոտկը պատրի ես դա։ Հլը նա ինչքան պամոշտիկ ունես։ Նիկակոյ այդ ձյա պոլզը վրետ ադին։ Հայրեն։ Հետո Մաշա։ Օկուտ չկա։ Մաշա։ Կտրի բալա։ Սա կտրեմ։ Կեսը, կեսը կտրի։ Ինչ դժվարա ձեր գործը այդ քնճաշեփել, բան, արա զակաստու բրցի էլ։ Ոչ, եթե եթե ոչ չեք անելու դուք կտրատի նորմալ։ Մանցեք ձեր սենյակ։ Կլոր, կլոր։ Ոնց ուզում ես։ Ապսոլյուտնի բաժ։ Չէ, եկեք դե, եկեք։ Ոնց անում ե՞ք։ Ոչ անեն։ Լուրջ ես ասում։ Բա կլուբի մորա ջան։ Լուրջ ես հաշվում եք։ Մայմա հա հիմա ռեյտինգները կչափեն։ Ազգը քեզ ա սպասում, հլի։ Լուրջ ես ասում։ Պարկիլը։ Լուրջ ես ասում, ալուրջ եմ ասում։ Իրար այդ պարկեք, որ միար ժամանակ։ Միար ժամանակ։ Միար ժամանակ։ Սյո, մաշեք կտրել եմ։ Մեջը։ Ինչի մեջ։ Սվինայի մեջը։ Լուրջ ես ասում։ Ձերքեր էլ այն։ Սենց։ Կուրս կտնում ա գետի։ Հստակ։ Կրղակ կիսեմ։ Կիսի։ Լիլիմ դեպքում ու ավելի հեշտա։ Խնձորները։ Խնձորները։ Վերկացեք դուք, այդտեղ մարդ չկա էլ, գնացեք։ Լիզու շառնակի։ Սյո, ես հաղթել եմ։ Վերջ ինչ։ Վահե արիստե։ Ես հաղթել եմ։ Յա։ Զիրոյան, արի արի սերս, արի երազանքը։ Զիրոյան, ես քեզ հաղթեցի։ Երազանքների բարի փերի։ Ճիշտն ասա, Ժողովուրդ ջան, Լիլին բաբշե է պիտի չգար։ Ինքը խանգարում է մտածել։ Լավ, գնացեք։ Սմիտանա։ Հտվասեր, այո։ Պապա բանենք սարս։ Լիմոնից ջուրը բանարա։ Քալ որտեղ է դարա։ Բրոկոլիից ջուրը թափի։ Լավ, հիմա գնացեք ձեր սենյակ։ Լիմոնից ոչ, լիմոնից բայց բրոկոլիից ջուրը թափի։ Ճաշեփելուց պետք է կողքդ գեշ մարտի կլնեն։ Եկելա կայնելա։ Չնայած ինքդ էլ օգեշ։ Ինչ նկատի ունեիր։ Չէ, քո ցավը։ Ոնց է։ Մաշա, ոչ գալի խոզի միսը։ Մաշա, ասա, Մաշ։ Սմետանը ու խնձորը խառնել իրար։ Ու սոխ ամենակարևորը։ Սոխնել։ Ոչ։ Լիլի ջան, քեշեն ասել լսի կանաց եւ արա ճիշտ հակառակը։ Լիլի, եսի անպայման կուտես։ Դու կարա գնաք ընդ վերցրես։ Ոչ, մենք եթեր ենք վարում ստեղ։ Մենք ենք եթեր վարում, ահա, լավ է։ Պահում։ Ահա, Զիրոյանին դա։ Ասա։ Ինչպես է կոտրվենա։ Ձեր։ Յուղել է, այո։ Ես Զիրոյանին անձամբ ասում եմ շնորհակալություն, Զիրոյանի ջանին ես մերնեմ, բայց այն Լիլին Վայ Լիլինը սխտորնա կտրատել։ Այս քան բան է, սխտոր։ Մա ոչ։ Բանիր ու սխտոր։ Մենք դրանով էլ պրինցիպի չօգնեցինք իրա։ Պաստորեն, Լիլի, բայց ես օրինակ ձերտեղ կնեմ։ Նոթարիա պետի հարևան, որտեղ դուք չկարողացաք ձեր ամբողջ գեղեցկությունը, ձեր ամբողջ գեղեցկություններով այնտեղ ոնց կլինի աշխատացնել Զիրոյանը։ Հիմա այդ կացան, որտեղ բրոկոլիները դա տալիս ես գլումովին, որովհետև ես միայնակ կարող եմ ամեն ինչ անել։ Մաշաս պատրաստ է, ասես։ Բայ, մոլադեց, մոլադեց, աբաժայուց է։ Ուրիշ, ուրիշ, օկտագորցը նորմալ է։ Նորմալ է, օկտագորցը, բայց ոչ կուխնյայը։ Լավ, լավ, հիմա մի բրոկոլին է զնում մեջը։ Կապանի բարբարո։ Մի հատ էսի դո տականը որ չէ՞, բայց։ Հա, ու Ռեհանես կտրատում, Ռեհանես կտրատում։ Բայց նորտանի շնորհավոր եւ Ռեհանես բանը, չես ասի։ Գույնա։ Բայց Լիլի, բայց հիմա չի տղամարդկանց կուխնյայը օգտագործում։ Ահա, սկզբից Պոնջաս, չիսնոկը մեջ օգտագործել, եթե տղամարդը չիսնոկը ընդ կա կտրտա։ Ինչ եմ անում եթե տղամարդը։ Դիր բանի վրա, թավայի մեջ, թավայի մեջ։ Եթե տղամարդը։ Չէ, բայց լավ։ Կորսուս մնախնդրում եմ, դու ինձ հանգարում ես։ Рот закрой, давай отсюда нафиг. Я прошу. Хоть не надо. Ինչ կորեմ ասեմ բոլոր հարցերը։ Լիլի, մաշայի мой. Рот закрой. Любимый мой. И
Որտեղ է պետք օգտագործել տղամարդուն։ Որ սենյակներում։ Օգտագործել կյանքում։ Ա տեղից էլ բան պետք չի Վահե ջան։ Կյանքում չի։ Խոնզը կյանքից դուրս է։ Չէ, խոհանոցում նա եթե ցանկանում է։ Так, хорошо, брокколин։ Կոհաման ինչ որ։ Բրոկոլին ինչ է մանը։ Հա, մեջը դիր։ Պրոստը սկսել կլո։ Այո, այո։ Մի հատ Լալիտան շատ սիրուն երգ ունի։ Слышишь, отвали. Знаешь, нет любви. Молодец. Вот. Վայիչքան եք խանգարում, գնացեք էլի, խնդրում եմ, խանգարում եք, վայիչքան եք ստեղ մնացել։ Давай. Իլջան, գորինը վերցրահետս։ 3 րոպե ունենք, всё։ Хорошо. Խառնում եմ։ Բարոս Ջան, գնացեք ձեր տեղը, խնդրում եմ Լիլի ջան, խառնի։ Խառնի։ Ու սպագետի։ Молодец, սպագետի։ Նայ, սպագետին պետքա հիմա ջուրը դատարկենք, այո։ Օգտագործեք նրան ձեր կյանքում։ Ապրես լավ, ահագին օգնեցիր։ Խանգարել ենք, ահագին։ Դավայթե։ Դատարկույթե։ Շուրտուն մեջը սպագետինը համել մասկա արեցինք, էլի։ Հիմա դեպս դիր, այդ մոտիկ դեր։ Молодцы, мои мальчики, умницы։ Տեսար։ Սրտավը տանեմ։ Զգում եմ ինձ ինչպես օգտագործված։ Էն մեկ անջատի, հա։ Հիմա սպագետին լցրի այդ բրոկոլիի մեջ։ Սպագետին։ Ու կրիշկայով փագի։ Պետք է կծեմ։ Ինչո՞ւ մաբշե, փաշի ոչ մի բան է։ Հա, ուրեմն։ Չէ, նորմալ կլինի։ Ուրեմն ավելավ աստեղ դի կապարիչը, իսկ սա խառնի։ Հա, իսկ դա խառնի։ Էս ոչի, չէ՞ որ սա նույն բանով է։ Այո, մեկա մի փորա գնանու։ Մի րոպե ունենք։ Մի րոպե 24 վարկյան ունի։ Հա, այո։ Ոչինչ, նորմալ է։ Տուրում։ Մի քիչ գեշա եղե։ Տուրում, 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 տուրում։ Դե, դաշնինատինը։ Так, հիմա ոչինչ դա թող էլի։ Իմ ռեյտինգամոլ բարեկամներ։ Ինչ ասեմ ձեզ ես։ Մի րոպե էլի։ Ռեյտինգի մահացածները նոր սերիալ շատ դարչինը, դարչինը, դարչինը։ Ու մի քիչ լցնում ես այդ խոզուկի վրա։ Խոզուկի։ Մաշա, դարչինը չեն լցնում խոզուկի վրա։ Էս ինչ են ուտելու, արա։ Հիմա հոտ քաշի մի հատ։ Սա հերիքա, հերիքա։ Հետո, հետո, սև պղպեղը։ Սև պղպեղը ու պղպեղը։ Շուշուտ։ Մոշա։ Ահա, լցրա, լցրա։ Ու վերցրա երկու ապսե։ Էնա, արդեն դնում է։ Ձեր настроение чёрное։ Գնա խանգարի զինը։ Маша, Маша, ձեր настроение чёрное։ Ո՞նց է մանը, Маша հետ։ Չո, էսի է փերա։ Դիր, դիր։ Լցնեմ ծես։ Ահա, լցրա։ Կեսա туда, կեսա туда։ Ստեր, ստեն իմ։ Ես ինչ լավ քեմ։ 18 վարկյան։ Կես անդեղ, կես անդեղ, երկու մասը պետքա բաժանենք, չէ՞։ Այո։ Դավա հիմա այն մեկը ոչինչ։ Հիմա ես իստեղ։ Չէ՞։ Կես անդեղ, կես անդեղ։ Ահա, ես իստեղ։ 7 վարկյան, 6, 5, 4, 3, 2, 1, վերջ։ Պաստոր մորտո մնացավ սպագետի եւ բրոկոլի։ Ես կարող ենք ադրբեջանցիներ ուտեն ու միանգամից։ Պաստոր բանին վերևից մորացա։ Բայց միջև ադրբեջանցիները պետքա տանք հակառակորդ թիմին որևից է մեկ։ Հա, այտենց, չէ, այլ բայց չէ ուզի, հաստա ես լավ մարդիկ եմ։ Մենք դա իհարկե համով ենք եսոպոնչը ավել քան Լիլին ու Զիրոյանը, բայց մեր ուտեստը համով կլինի թե ոչ, մենք չգիտենք։ Գիտենք, հաստատ համով անել։ Մենք գրելու ենք այս հաղորդումը։ Ես գորի հետ խոսամ, դու մի քիչ վերևը պանիր ավելացնել ես։ Չի կարելի, չի կարելի, դի արդեն չի, չէ, Պոնջ ջան, դա անհնարին է։ Ինչ անենք։ No, I want to feel the fire, feel it on a people boom. Then a feel with the body, can it feel it people boom. Քանի որ դու կազնիվ ես, ես կավելացնեմ պա։ Վայ, ես քո ցավը տանեմ։ Ես կարամ քեռի ծրաշարվեմ։ Խաղացեք։ Մասա նոր կարող ասաց ես կարամ Կիրկորից հրաժարվել։ Ով որ չի հրաժարվեց, Դիմա Բիլանա։ Ո՞ր չէ, դա ավելի վատ է, ճշտով հրաժարվել։ Տարեք, սա տարեք։ Սա տար, սա տարենք։ Թիմին սա տարեք, այո։ Հա։ Սա տարեք Մաշային։ Սա էլ շեֆ խորանին կգնա։ Տարեք, դա։ Տարեք եւ վերադարձեք Տարոն։ Հա, ես շատ եմ, բայց ես կարամ չես դզենք։ Կարամ փորձեմ։ Մի քիչ որ կարամ փորձեմ։ Մաշա հետո կփորձեմ։ Ես եք հարաս Հանգիստ փոքր տան տան գնա գնա չէ չէ չես կարա Մեն չենք ուրախ Ես ինչ Անուշ Ես ինչ Բայց ես ասենք օրինակ որ ես գնայի մի հատ թույն ռեստորան Ես միսիկը մի քիչ էսկո մնես, ընդ մի քիչ։ Ինձ էլ է այդպես թվում։ Ինքս էլ։ Եվ եփած լինի կարևորը, որ ինչ փորձեցիր ընթացքում։ Լավ, ձեր ժամանակը քիչ է։ Оценит ли это повар? Да, конечно.
Повар, оцените. Повар, оцените, я про вас песенку спою. Да? Последний час декабря, замри на миг, пускай летят за моря любовь и миг, и все надежды наши пусть будутся однажды в последний час декабря, а-а-а, в последний час декабря. Գելավ, ինչպես կարող էր ասել միտքուն չակրաբորտին, Ponchi sargatsa yerpek cher mna bortin. Շնորհավոր ամանոր եւ սուրբ ծնունդ։ Տրայն։ Էս ինչ պիտի, էս ինչ հա, խոզիմի։ Խոզիմիս, հա։ Պիտի ուտենք սրանից։ Դե որ վերել են պիտի, հələ։ Հələ։ Բայց շատ, հələ։ Հա։ Ուտենք։ Լեկի, հա։ Ումա։ Քրքրտածից հասկացավ որ հումա։ Դաժե շատ։ Մատ քնձորով զապիվատարա։ Քնձորը կեր գոնե որ մի բան տենան, բերանը չարժվում։ Նահան, այդի կեր, փո բերանը չարժվի։ Շատ բաթներ համա անկեղծ։ Լեննագանցի գիսաս։ Բաշե ես շատ բարի եմ, ես կկովայ, բայց շատ բաթներ։ Քնձորը բարձր։ Մենակ էս թող ուտեն, հա։ Մսերը չէ։ Դա զոս դրանից չնա։ Չուր անհասկանալի բան է, բայց բաթը չի։ Ուղղակի Պանը խաշի համ ունի։ Հա, միսնա բա։ Պանը խաշի համ ունի, այդքան բան կարամ ասեմ։ Դե ժամը եկել է երկրորդ ափսեին։ Առաջինը ոչինչ, տենց մի քիչ վերև, մի քիչ ցած, ստացվել է մի բան, բայց տեսնենք երկրորդին։ 3 2 1։ Ես սարկողը լավ ուտո խմող է երևում, գիտեք։ Էսի մի հոգու ափշե չի, կարա կարծես այս ընտանիքով եմ գալիս դածտել։ Էսի շատ Սի մի կիլո մակարոն կաս, դե չեք պատկերացնի, բայց լուրջ եմ ասում։ Ու չգիտեմ, ու սոխնել թեկուս չի կտր, դե սոխնել սենց ուղիղ դրել է, ստեղ աշվելու համար շատ է տարքիր էսի։ Էն ինչ կա, էս ինչա։ Մի բան, ծակում ընչում, հա, խնձոր, հա։ Ոքեի, էս ինչ, էս մի ռոպե, դի էս ինչ, փորում եմ էլի մի բան կա սուպիս տակ էս։ Secret Santa-ի նման մի բան աստեղ։ Լավ։ Այ։ Ու ասում են տոնական էս են ասում էլի։ Ահա։ Ո՞վ չի։ Չէ, ֆա ծրոլը։ Շա, ընդ ձիքա։ Այսի։ Չեմ ան։ Կասեմ տաղավարում, շատ արդեն, ես մի մտացեմ, ես մի 10 րոպե մտացել ազում, շնորհակալություն։ Ես մարդը մի 500 կիլո կա։ Դե ինչ, սիրելի Women's Club-ի անդամներ, պարոն Արմի Ղարախանի մեր երկրի լավագույն շեֆ խոհարարներից մեկը արդեն կարծես թե փորձել է, ես նրա դեմքի արտահայտությունից տեսնում եմ, որ ամեն ինչ այդքան լավ չէ։ Ոնց եք։ Դուք ոնց եք։ Ես 3 րոպե տևում եմ, 3 րոպեից կամ կայնած, կամ պարկած, այդտեն պարզվում է։ Ես տարբեր էր ինչ որ ես համ տեսել եմ, ես տեսքը չուներ։ Ձեր մոտ ավել բաներ կար ինձ թվում։ Ճոխոտ էր։ Ճոխոտ էր, այո։ Ես ասել եմ, կնայեք։ Ես ասել եմ, ով է պատրաստը։ Ասել եմ ընդեղ, էսի ուտո խմող մարդու ապսյա։ Ես ընդեղ ասել եմ ես։ Տեսեց։ Մարդ, որը երբեք չի հաշվում կիլո կալորիաները։ Ես ասել, համը հետաքրքիր էր, մի թեթև կարող է աղը պակասել էր, բայց ինքը, ճիշտ է, խնձորը մի քիչ համը փչացնում է ուտելիքի։ Բայց, որտեղ ունեիք բրոկլի, ընդեղ կար սպագետի, բացի սպագետի համեմունքները, մի քիչ էտ ամեն ինչը ծածկում։ Խնձորը ավելորդ էր։ Կարող էր չլինել, բայց Խնձորը ամենասկզբից էր ավելորդ։ Ես ձեզ եմ ասում։ Ահա, առաջ Խնձորը։ Առաջ Խնձորը։ Առաջ։ Տենց խորն ես նայ։ Ես Խնձորին տակ եմ։ Հասկանալի։ Նյուտոնի հերնի անիծած, լավ, հա։ Արդյոք ստեղ։ Ուզում եք միսը սենց ստացվեր, թե տենց ստացվա։ Չէ, կարա տենց մեդիում լինի, հա։ Ոչ։ Ես ընդդիմ չի, ես եթե medium-ը կուզեմ, medium եղել է։ Medium rare-ը, այսինքն medium velch։ Medium չի, ինքը medium rare-ը, այսինքն որտեղ շատ
սենց դեր արուն կարմրություն մեջ չկա։ Բայց ես սիրում եմ, տենց խնդիր չի այդ բախն այդ բերելը։ Հում չի։ Հա, մենք գտնվում ենք Դրակուլայի սիրաների ակումբի բացմանը կարծիքով։ Ու համը լավ է, շատ չեք տապակե, այսինքն այս բանջարեղենը ինքը դեր երևում է, էլի հետևում է։ Դե երբ որ շատ տապակում ենք վիտամինները։ Դա ես ուզում ասեմ, հետևում եք էլի այդ ամեն ինչին։ Լիլին բա արդեն բարձային չի, որոշել առողջ մահանալ։ Լիլին կրոտիտի արքանա, ուղղակի։ Այն ինչ որ սիրեցի։ Բարը բերել ենք սուր պրոյեկտ։ Հա, Լիլի, տեսեք, կանանց սիրեցի սա է։ Ինչի՞ չիմացա։ Ինչո՞ւ։ Կանանցին, կանանցին, ինչի՞ համար է կանանցին։ Ամանորյա տեսք տալու համար։ Կանանց համար։ Տոնածար դնել համար։ Կանանցը մարդկանց մոտ ասոցացվում է դոլարների հետ։ Հիմա ինչքան շատ կանանչի, այդքան շատ դոլար։ Ըստ երևույթին։ Կարող։ Լավ, պարոն Արբի, ամեն ինչ ասածը կարծում եմ, հա, ասելու շատ բան կա, բայց։ Լավ, շուտով կիմանանք թե ով է հաղթել, բայց միջև այդ ունենք իհարկե նվերներ, քանի որ նոր տարի է։ Ամենալավ։ Բայց այո, ամենալավ բանը, բայց ասեմ, որ մեր եթերի ընթացքում միշտ ենք տալի նվերներ, բայց այսօր բայց ես տալիս եք, հետո հետ չեք վերցնում։ Ոչ, ոչ։ Մաքսիմում իլքն է հաշվում նվերները, լիլի վերցրեք։ Խտացած կարտեսա։ Շնորհակալություն։ Շտված խտացած երշիկ։ Ոչ, խտացած կարտ։ Շնորհակալություն։ Մեր սիրելի գործընկերների կողմից։ Օրը, շնոր տարվա կեսը ապահովել ենք արդեն։ Նու, ձեր դեպքում 1/4-ը, ձեր դեպքում կեսը, այո։ Ես հեսա տուն եմ տանում, հեսա վերում եմ։ Սա որ առողջ լինեք։ Ինչ էր գրած, հիշում ես։ Պոտենցիա։ Ինչ էր գրած, հիշում ես։ Բարձր լինի։ Ինչ էր գրած։ Սա էլ մեր գործընկերների կողմից սա։ Սա։ Էս հաղորդման էլի հրավիրեք էլի։ Ոնց ջան, շաբաթը մեկ կարող եք դուք գալ։ Բայց կերպաները փոխեք ձեզ։ Դա դեռ վերջ չի։ Տղաները եւ աղջիկները սա էլ ձեզ մեր գործընկերների կողմից։ Հա, մենք ես յուղ եմ օգտագործում։ Էս են ռեդի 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 էս էտո, չէ՞։ Գինի օգտագործում։ Ահա, այո։ Ոխ, այդ ձեզ։ Այդ ցայնի վրա միանգամից աշխուժացակ։ Գինի։ Իվան, տղամարդուն ոչ միայն օգտագործել է պետք, այլ մեկ-մեկ օգնել։ Եվս մեկ շատ կարևոր հայտարարություն, եթե դուք հանկարծ հենց նոր եք մեզ միացել եւ այդ իսկ պատճառով հիմա ձեր մազերը պրճոկում եք, մի ներմուծեք, որտեվ պետք է ներբեռնել Arm TV-ից։ Ներբեռնեք Arm TV-ից, բաժանորդագրվեք Arm TV-ից եւ ամեն ինչ ձեր կյանքում լավ կլինի։ Դուք կարող եք դիտել Շանթը եւ մնացած բոլոր ձեր սիրելի ալիքները եւ լինել երջանիկ։ Ասեմ ավելին, որ 3 օրվա առաջվա ծրագրերը կարող եք դիտել նաեւ Arm TV-ով։ Հանրամասների համար զանգարեք IS հեռախոսահամարով կամ մտեք Arm TV-ի կայքը եւ ամեն ինչ այնտեղ բարձ կլինի ձեր համար։ Այսքանը։ Դավ արդեն կարևոր չի օվակել։ Դադադադամ, դադադադամ։ Չէ, Լիլի համար կարևոր է, քանի որ Լիլին չի սիրում երբեք պարտվել։ Այսօր մեկ անգամ պարտվել է, ինձ թվում է, որ Զիրանի գրել է։ Զիրո միշտ։ 3-ու 4-ու։ Քես։ Արբի համոզված եք, որ ամեն ինչ նորմալ է։ Տարա։ Եվ մաշան են հաղթել իրը։ Ոչինչ, դիմացեք։ Ես համաձայն չեմ, մենք քեզ օգնել ենք։ Ահա, մեր գործընկերների կողմից, սա էլ մուլտիժեն էլի մեր գործընկերների կողմից։ Քո համար, այո։ Ես ինչա։ Մենք սովորաբար այստեղ ասում ենք այսօր այսքանը շնորհակալություն, բայց այսօր դեռ չենք ասում այսօր այսքանը, որովհետև դեռ պետք է շնորհավորենք բոլորին։ Դե ինչ, հաշված ժամերից գալիս է նոր տարին եւ իհարկե Շանթի եթերում մենք կլինենք առաջինը, որոնք որ ձեզ կմաղթեն ինչ որ բանը։ Մաշ ջան, давай, բարի մաղթանքներ հայ ազգին։ Ես от всей души желаю мира нашей стране. Я желаю, чтобы наши дети росли под самым-самым мирным небом, чтобы они были здоровы, чтобы они были счастливы и делали счастливыми всех нас. Пусть Новый год будет самым успешным, самым замечательным, самым лучшим в Новой Армении. Ինձ թվում է, որ Մաշան, քանի որ ռուսերեն խոսած, Լիլին կարող է խոսել 5 կելտերեն։ Կարող եմ ասես наступающим свиньи. С наступающим свиньи, մի քիչ։ Հնչում։ Դրաման մի ասա այդպես։ Կարող ուրիշ բան ասես։ С наступающим свиньи. Запятая. А запятая. Իտալերեն ասա։ Դա մաշ, давай ասա։ Ցանկանում եմ Միանգամից ցանկանում եք։ Հա։ Ինքս ցանկանում եմ։ Իմ առաջին վարմյանքը ցանկանում եմ բոլորին հաջողակ տարի, ամենակարևորը
Հետո արդեն մնացածը կլինի։ Ամենակարևորը հաջողակ տարի լինի բոլորի համար։ Այդքան է։ Այսքան է։ Դես տխուրն ու դայվրան։ Ես մաղթում եմ շաբլոն բաներ հիմնականում։ Այո։ Բայց ինձ թվում է այդ շաբլոն բաները են կարևոր։ Քանի որ շաբլոնները քո վրա չեն լինում։ Առողջ լինեն մարդիկ, թող խոզ չուտեն, որ խոզը չնեղանա, համեկնի արա։ Հատկապես այս ձեր սարկաստիկ։ Քիչ հետևեք ձեզ այս տարինի արեք։ Հաջողակ տարի թող լինի Հայաստանի համար, հաղթանակների տարի, առողջության, բարարության ու լիքը տենց երկար ու դժվար արտասանելի բարերով տարի թող լինի։ Բայց լավ, պոզիտիվ նոտայով էլ։ Լավ։ Շնորհավոր։ Պարոն Զիրոյան, հարգելի հեռուստադիտող, շնորհավորում եմ ձեր ամանոր և սուրբ ծնունդը և մաղթում, որ գալիք տարում լինի հաջողության տարի, առողջության տարի, ինչու՞ չէ նաև աշխատավարձների բարձրացման տարի, և ես մեկ ցանկություն ունեմ, որ մեր սահմաններում լինի հանգիստ, որ մենք մեր նոր տարիները միշտ այսպես ջերմ և լավ տրամադրությամբ շնորհավորենք ու անցկացնենք։ Փառք մեր զինվորներին, շնորհավոր նրանց նոր տարին, շնորհավոր հայազգ, սուրբ ծնունդ։ Պարոն Արբի, ոնց միշտ ասում եմ, հարգելի հեռուստադիտողներ, շնորհավորում եմ նոր տարին, սուրբ ծնունդը ու մաղթում եմ բոլորիդ ուրախ տարի և առողջ։ Ինձից մի քիչ անցել է այդպես բաներ, բայց ձեզի ամենաշատ, ամենալավ առողջություն եմ ցանկանում, շնորհավորել եմ։ Դե ինչ, ես էլ մաղթում եմ մեր ազգին, որ այս իմ կողքի հիանալի մարդկանց մաղթանքների 50%-ը եթե իրականանա, մենք կամպրենք աշխարհի ամենաերջանիկ, խաղաղ և ճիշտ երկրում։ Բոլորի գալիք նոր տարին շնորհավոր, լավ լինենք, ուրախ լինենք, ուժեղ լինենք, հպարտ լինենք։ Շնորհավոր նոր տարի։ Շնորհավոր ամանորի սուրբ ծնունդ։ Շնորհավոր ամանորի սուրբ ծնունդ։ Լիլի ջան, հաղթանակների տարի, ազջ ջան։ Բայց այսօր իսկապես արդեն այսքանը, գնացինք։